Վեմ ռադիոկայանի եթերում զատիկ մանկական հաղորդաշարն է Սաբուխը հետապնդում է Դավթին։ Մի քանի օրեր ինչ Ներսեսի մտքից դուրս չեն գալիս Դավթի քաջորդությունները։ Նա իր խաղալիք թուրը վերցրած պատերազմում էր տան մեջ ու բարձր գորում։ Ես կսպանեմ քեզ գողյատ։ Մայրը փորձում էր լրացնել wordun բացապարդիուն։ Վերջապես զենյակներով մեկ երկար բազելուց հետո Ներսեսը հոգնեց, ոքանևոր քաղցած էր, որ, որ ուշից ուտելուց հետո շարունակել խաղը, նույնիսկ ուտելիս դեռ չէր դաթարում մտածել քաջ դավթի մասին, բայց անկարծ մի նոր միտք արկայացեց նրա գլխում։ Ինչպես է Դավիթը Թագավոր դառնալու, չեվոր պալատում երկում է Սավուգի համար։ Ներսեսը համոզված էր, որ իրեն հետաքրքրող հարցը անպատասխան չեր մնալու եւ նա սպասում էր հրեշտակին։ Ավարտելով ճաշը, նա գնաց իր սենյակ, հույս ունենալով, թե այնտեղ կտեսնի հրեշտակին։ Տեսնելով, որ հրեշտակը չկա, Ներսեսը սկսեց սենյակը կարգի բերել։ Դրսից լսվեց ընկերների ձայնը. Ներսես, արի ֆուտբոլ խաղանք, թիմը արդեն հավաքվել է, միայն դու չկաս։ Ոչ ոք, ես շատ զբաղված եմ, հյուր եմ ունենալու չատ լուրջ պատասխանեց Ներսեսը։ Եվ հետո ի՞նչ ֆուտբոլ այս շոքին։ Ավելի լավ է երեք օյ ան խաղանք։ Ընկերները տեսնելով որ չեն կարողանում համոզել Ներսեսին, գնացին։ Տղան, որ երբեք չէր մերժել ֆուտբոլ խաղալու առաջարկը, այս անգամ հանուն հանդիպման իր եր երկնային բարեկամի հետ գնաց այդ զողողոցяна։ Նա անհամբեր սպասում էր։ Ներսեսը հավաքեց թափթփված սենյակը որպեսի գող մնան ոչ մի այն ցնողները, այլև հրեշտակը։ Տղան նկատեց, որ մահճակալիտակը ինչ որ խաղալիք է մնացել, եւ երբանում էր, սենյակը բացառացավ։ Հրեշտակն է։ Ուրախացավ Ներսեսը ու դուրս եկավ մահճակալիտակից։ Ողջույն, հրեշտակ, եւ սպասում էի քեզ։ Ընկերներս բակ կանչեցին, բայց ես չգնացի։ Գիտես ինչու, որովհետեւ շատ եմ ուզում իմանալ, թե ինչպես Դավիթը թագավոր դարձավ, շուտասելոքի նման Արտաբերից ներսեսը Ես շատ ուրախ եմ դղաս եւ կը պատմեմ Աստծո ընդreal թակավուի մասին Դավիթը երբ ախտեց գողյաթին դարձավ իսրայելացիների հերոսը նամուսնացավ Սավուղի դստեր հետ Սավուղի որդին Հովնաթան հիացած էր Դավթի քաջությամբ բայց Սավուղը նախանցեց Դավթին եւ աթեց նրան Չարը մտել էր նրա սիրտը Ու միուր սավուղը նտեց իր нізаկը Դավթի վրա, բայց նա խույս տվեց ու փրկվեց հրվածից։ Դրանից հետո Սավուղը մի քանի անգամ փորձեց սpanել Դավթին, բայց նրա զավակները, որ շատ էին սիրում Դավթին, միշտ զգուշացնում էին նրան Սավուղի չար մտադրության մասին։ Ի վերջո Դավիթը որոշեց փախչել Սավուղից ու թաքնվել լեռներում։ Նա երկար ժամանակ իր ընկերների հետ ապրում էր քարանձավներում։ Իսկ Սավուղը, Զորքի գլուխն անցած, քննում էր նրան, որเปզի սփանի։ Մի անգամ Սավուղը պատահաբար մտավ այն քարանձավը, որը բնակվում էր Դավիթը։ Եվ չիմանալով, որ նա ում փնտրում է այնտեղ, քնեց քարանձավում։ Դավթին գերներ ասացին նրան. «Ահա եկավ այն նորա, որի մասին Աստված է քեզ ասել, որ քո ձերքը կհանձնի քո Թշնամուն»։ Եկս սփանենք Սավուղին բայց Դավիթը պատասխանեց Ես Աստծո օծյալին ու Իմ Թակավորին ձեռք չեմ տա։ Եվ աննկատ Սավուգի հակոստից մի կտոր կտրեց։ Երբ Սավուգը արտնացավ, դուրս եկավ կարնձավից ու գնում էր իր ճանապարով, Դավիթը հերրից կանչեց։ Թակավոր Իմ։ Սավուգը շրջվեց ու տեսավ Դավթին, որ հերրից խոնարվում էր իրեն ու ասում Ձင်း իմ ձեռքում կոհակոստից մի կտոր կա։ Ես այն այստեղ քարանձาวում կտրեցի, երբ դու քնած էիր, և քեզ ոչ մի վնաս չփաճառեցի։ Դու տեսնում ես, որ իմ սրտում չարություն չկա քո հndեպ, և ես քեզ չեմ դավաճանել։ Այս խոսքերը լսելով Սավուղը լաց իղավ։ «Որսած, դու արդար ես, Դավիթ, քանզի իմ չարության փոխարեն 바루치엠 պատասխանեցիր։ ሳվուղը հեռացավ։ Օրեր հետո նա շուհվեց պատերազմում։ Եվ ժողովրդի պահնջով Դավիթը դարձավ իսرائیլի թագավոր։ Հրեշտակը ավարտեց իր պատմությունը նայեց շուրջ նոսած։ Ներսես։ Այսուր սենյակդ մաքուր ու կոկիկ է, դու ես ավաքել։ Այո, ես խաղում եմ, խաղում եմ, հետո գ </p հապարձայ նով ասաց ներսեսը հասկանալով որ իր բարեկամը շուտով հեռանալու է ներսեսը ተխրեց բայց բարձրացային չարտը հայտեց իրս սասնքը նա գիտեր որ այդ բաժանումը ժամանակավոր է wem ռադիոկայանի եթերում զատիկ մանկական հաղորդիչներ գրտաց aidanersesianը